Ես բարձրացրել էի սպիտակ վանաձոր ճանապարհի գծանշման սխալի մասին եւ դուք այդ ժամանակ խոստացաք հարցին անդրադառնալ եւ ձեր խոստումը կատարելով ուսումնասիրելու ուղարկեցիք համապատասխան մասնագետներին եւ ես ստացա ձեր կողմից ստորագրված գրավոր պատասխան, որ հարցը ուսումնասիրվել է, գծանշման մեջ սխալները արձանագրվել են, 26 թվականի ապրիլն է, այս վարորդները հազարավոր վարորդներ տուգանվել են, տուգանվում են ու դեռ չգիտեն ինչքան են տուգանվելու այդ սխալ նշագծման համար, ինչ ճակատագիր վերջը կունենա այդ սխալ գծանշանի ուղղումը, թե այդպես էլ չի ուղղվելու, որովհետև ընդդիմադիր պատգամավոր է հարցը բարձրացրել։ Եվ հաջորդ հարցը նորից, բայց արդեն 2 տարի Պտղնի բնակավայրի դուք շատ լավ գիտեք, այն դպրոցի աշակերտների դեպի դպրոց տանող անվտանգ ճանապարհի բացակայության հարցն է։ Դուք խոստացել եք 2 տարի 2 նախարարությունով, որ հարցը կլուծեք ԿԳՄՍ-ն եւ միասին քննարկում եք, հարցի լուծում կտաք եւ նույնիսկ լուծման մեխանիզմ եք առաջարկել համայնքային, ներհամայնքային տրանսպորտ ապահովել այդ բնակավայրից դեպի դպրոց, բնակավայրի կենտրոն մի հատ տրանսպորտ, որ երեխաներին անվտանգ, թոշակառուներին անվտանգ կհասցնի կենտրոն, այնտեղ կօգտվեն իրենց անհրաժեշտ ծառայություններից, դպրոցից, բուժկետից եւ նորից հետ կվերադառնան։ Ինչ ճակատագիր ունի 2 տարի իմ բարձրացած ու ձեր խոստացած լուծում ունեցող հարցը։